Իրավական շաբաթ։ Հակաօրինական գործողությունների վերաբերյալ տեղեկատվության տրամադրողների պաշտպանության և խրախուսման միջոցները։ Անհրաժեշտ է մշակել օրենք պաշտպանության երաշխիքներ սահմանելով տեղեկատվության հայտնող անձանց իրավունքների պաշտպանության համար, ինչ քայլեր են արվում այս ուղղությամբ։ Հակաօրինական գործողությունների վերաբերյալ տեղեկատվության տրամադրումը տարածված պրակտիկա է զարգացած երկրներում։ Այն ոչ միայն բարձրացնում է մարդկանց իրազեկվացիոն մակարդակը, այլ նաև խթանում խնդիրների վերհանմանը։ Ինչ իրավական պաշտպանություն և երաշխիքներ են նախատեսված նման տեղեկատվություն տրամադրած անձանց համար։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Ջուլիան Ասանջ, Էդուարդ Սնոուդեն, Ջոն Դուան, այս անձանց շարքը կարելի է դեռ երկար շարունակել։ Նրանք հայտնի տեղեկատուններն են, որոնք բացահայտել են բազմաթիվ հակաօրինական երևույթներ։ Օրինակ նրանցից վերջինը Ջոն Դուանը տեղեկատվություն է տրամադրել վերջերս մեծ աղմուկ հանած պանամական փաստաթղթերի վերաբերյալ։ Երբ անձը տեղեկատվություն է հանձնում, շատ մեծ և կարևոր դեր է ունենում կոռուպցիայի բացահայտման խնդրում, սակայն միևնույն ժամանակ իր սեփական անվտանգությունը վերջինս վտանգի տակ դնում, հետևաբար շատ կարևոր է, որպեսզի երկիրը ունենա տեղեկատվություն հանձնող անձանց պաշտպանության լավ համակարգ և վերջինս պետք է գտնվեն պետության պաշտպանության ներքո։ Եվրոպական միության որոշ երկրներ այս առումով առաջատար են, ասում է Մարիամ Զադոյանը, նա ուսումնասիրել է միջազգային փորձն ու առաջարկում է կիրառել այն մեր երկրում։ Առաջինը դա ինքնությունը հաստատող տվյալների պաշտպանությունն է, անանունության ապահովումը ամրագրված է Ամերիկայի Միացյալ Նահանգների, Գերմանիայի, Ավստրալիայի, Չինաստանի օրենսդրություններում և օրինակ նույնիսկ Հարավային Կորեայում նախատեսված է մի դրույթ, որ համաձայն, որի միայն տեղեկատվություն հանձնող անձի համաձայնության դեպքում է հնարավոր այդ վերջնից տվյալների բացահայտումը։ Բացի այդ, այլ միջոցներ կան, որոնք ներառում են օրինակ ինքնությունը հաստատող փաստաթղթերի փոխարինելը, եթե դրա հարկ անհրաժեշտություն է առաջացել, ինչպես նաև վերջիններիս երկրից ուրեմն դուրս հանելը, բնակության վայրը փոխելը, նրանց ուսման, աշխատանքի վայրը փոխելը և նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում նույնիսկ նախատեսված է օրենսդրության մեջ մի դրույթ, համաձայն որի վրեժխնդրությունից տեղեկատվություն հանձնող անձանց ապահովելու նպատակով ուրեմն քրեական պատժամիջոցներ են գործում։ Նման ռիսկի գնացող անձիկ նախ պետք է վստահ լինեն, որ իրենց իրավունքները չեն խախտվի նույն ընկերությունում, և երկրորդ, պետք է խրախուսվեն։ Իրավաբան Մելինե Նուրիջանյանն ուսումնասիրել է մի շարք երկրների փորձեր։ Մասնավորապես Կորեայի Հարավային Կորեայում կոռուպցիայի մասին օրենքում նախատեսված է մի քանի երաշխիքներ, պարգևատրման համակարգը, այնտեղ նշվում է, որ եթե անձը կոռուպցիան հանցագործության մասին տեղեկություն է հանձնում, ապա նրան որպես պարգևատրում տրամադրվում է տվյալ հանցագործության գումարի 10-ից 12% չափով պարգևավճար։ Իսկ հաջորդ մեխանիզմը, դա կարծում եմ շատ արդիական է, որը ներդրված է Կանադայում և ԱՄՆ-ում, աշխատողների իրավունքների պաշտպանությունն է, որտեղ նշվում է, որ եթե գործատուն աշխատանքից հեռացնում է, ապա նա պետք է նախնշի, թե ինչ պատճառներով է աշխատանքից հեռացնում, եթե պարզվում է, որ աշխատանքից հեռացնումը կամ աշխատանքի աշճանային նվազեցումը կապված է կոռուպցիան հանցագործների տեղեկատվության համար անձի, ապա նա ենթարկվում է քրեական պատասխանատվության։ Հանրայնացումը նույնպես կարևոր մեխանիզմ է, որպիսի կոռուպցիոն հանցագործությունները բացահայտվեն, առանձնացվել է Մալազիայի փորձը։ Եթե կոռուպցիոն հանցագործները բացահայտվում, ապա որպեսի հանրության ավելի հանրային դառնա, հանրայնացնում են այդ մարդու մասին բոլոր տեղեկությունները և դա նպաստում է, որ այլ անձինք այլևս նման հանցագործներ չանեն, քանի որ դա ազդում է նաև մարդու հետագա կյանքի վրա ու կարող խնդիրներ առաջացնել հետագայում նրա աշխատանքային կամ այլ գործնական համար։ Այնպես որ իրավաբանները վստահ են, այս ինստիտուտի ներդրումից պետությունը մեծապես կշահի, իսկ ռիսկերը կարելի է չեզոքացնել ճկուն օրենսդրական դաշտ ձևավորելու միջոցով։ Զարգացած երկրներում գործում են իրավական ակտեր, որոնք երաշխիքներ են ստեղծում կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ տեղեկատվություն հայտնած անձանց և նրանց ընտանիքի անդամների իրավունքների պաշտպանության համար։ Ասլի Կարապետյանն անդրադարձել է այն հարցին, թե Հայաստանում ինչ քայլեր են արվում այդ ուղղությամբ։ Արդյոք պաշտպանված են կոռուպցիոն հանցագործության վերաբերյալ տեղեկություն հայտնող անձիկ նրանց ընտանիքի անդամները Հայաստանում։ Թեև հակակոռուպցիոն պայքարի շրջանակներում այս անձանց պաշտպանության երաշխիքների ապահովումը կարևորագույն գործիքներից մեկն է, սակայն մինչ օրս նման իրավական ակտ Հայաստանում չի գործում։ Ինչ ունենք այս պահին, դա Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն ռազմավարության և դրա իրականացման միջոցառումների ծրագրով նախատեսված մի դրույթ է, որով
նախատեսվում է օրենքի նախագիծ օրենսդրական առաջարկությունների փաթեթ ներկայացնել կոռուպցիոն բնույթի հանցագործությունների վերաբերյալ տեղեկատվություն ներկայացնող անձանց իրավունքների պաշտպանության մասին։ Այդուհանդերձ մենք կարծում ենք, որ այս բայդրությամբ արդեն խիստ անհրաժեշտ է դարձել Հայաստանում ընդունել մի օրենք, որը կկարգավորի տեղեկատվություն հայտնող անձանց իրավունքների պաշտպանությունը, կսահմանի որոշակի օրենսդրական երաշխիքներ նրանց եւ նրանց ընտանիքների անդամների իրավունքների պաշտպանության եւ խրախուսման համար։ Սյուզաննա Սողոմոնյանը նշում է, որ դիմել են արդարադատության նախարարին եւ առաջարկել կառավարություն քաղաքացիական հասարակություն հակակոռուպցիոն հարթակի շրջանակներում ստեղծել աշխատանքային խումբ, որը կսպառվի կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ տեղեկություն հայտնող անձանց իրավական պաշտպանության երաշխիքները ուսումնասիրելու և օրինագիծ մշակելու հարցերով։ Նա նշում է, որ 2011 թվականին կառավարության կողմից ընդունվել է որոշում, որը սակայն բացառապես վերաբերել է հանրային ծառայողի կողմից մեկ այլ հանրային ծառայողի կողմից կատարված իրավախախտումների վերաբերյալ տեղեկություն հայտնելու ընթացակարգին։ Թերևս մեզ դեռևս հայտնի չէ մի այնպիսի իրավիճակ, երբ այս որոշումը գործնականում կգործեր, կլիներ մի այնպիսի հանրային ծառայող, ով վերադաս մարմնին կամ գործի վերաբերյալ համապատասխան քննություն անցկացնելու իրավասություն ունեցող մարմիններին կներկայացներ համապատասխան հաղորդում այլ հանրային ծառայողների կողմից իրավախախտումներ կատարելու վերաբերյալ։ Այսինքն, ցավոք սրտի այս որոշումը ուղղակի մնացել է գրված թղթի վրա։ Կարևորելով տեղեկություն հայտնող անձանց պաշտպանված լինելու իրավունքը, մասնագետները կարևորում են նաև այն հանգամանքը, որ պետք է երաշխիքներ ստեղծվեն պաշտոնատար անձանց ցուտ մատնությունից և զրպարտությունից պաշտպանելու համար։ Պետությունը պետք է անդրադառնա նաև նրան այն հանգամանքին, որ պետական պաշտոնատար անձինք ևս ունեն պաշտպանության կարիք տեղեկատվություն տրամադրող անձանցից, և պետք է նախատեսվի համապատասխան պատասխանատվություն, դա լինի վարչական, թե քրեական, ցանկալի է քրեական պատասխանատվություն, օրինակ Միացյալ Նահանգներում, Հարավային Կորեայում և մի շարք երկրներում նախատեսվում է քրեական պատասխանատվություն կոռուպցիայի մասին տեղեկատվություն հանձնող անձանց տեղեկատվության սուտ լինելու դեպքում, այսինքն այն դեպքում, երբ որ անձը տեղեկատվություն է հանձնում և միևնույն ժամանակ այդ տեղեկատվությունը զրպարտություն է պարունակում և սուտ է լինում։ Արմինե Չախալյանի խոսքով, զրպարտության և սուտ մատնության զոհ դարձած պետական ծառայողները նույնպես պետք է փոխհատուցում ստանան։ Եվ ինչու, եթե մենք տրամադրում ենք տեղեկատվություն տրամադրող անձանց փոխհատուցում, այսինքն որոշակի առումով կոմպենսացում է նախատեսվում, եթե դու տեղեկատվություն ես տրամադրում արժեքավոր, ինչու մենք չնախատեսենք նաև փոխհատուցում այն անձանց, ովքեր որ դարձել են այդ տեղեկատվության զոհ, այդ սուտ զրպարտող տեղեկատվության զոհ։ Ահա այն, ինչ իրավական շաբաթն առանձնացրել էր ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։